Բարև ձեզ սարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Մինչ բուն հաղորդման անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube անալիքին, սեղմեք զանգակ, դրեք լայք, ինչպես նաև կարող եք կիսվել ձեր ընկերների և բարեկամների հետ։ Կարող եք կիսվել բարձրդասանի երեխաների և ուսանողների հետ, քանի որ իմ հաղորդումը զարգացնում է վերլուծելու և տրամաբանելու ունակությունը։ Հիշեցնեմ ձեզ, որ ես չեմ պատկանում ոչ մի քաղաքական կուսակցության, իմ պատկանելությունը Հայաստանն է։ Եվ կսկսենք հաղորդումը, ինչպես միշտ, երեք բաժին կունենա Հայաստան, միջազգային լուրեր և պատմական ակնարկ քաղաքական։ Նախ առաջինը սկսեմ Հայաստանից, երեկվա իմ հաղորդումից, որ ես այն արաբա թուրքա, որ ախոթում էր, գոռում էր, հայոյում էր մերկ, հա, Ամիրյանի վրա այն ֆաստ ֆուդի դիմաց, ֆուդ կորտա ինչա, որը պատմում Ռոման և Թեմուր, մարդիկ ասացին, ճանաչում ենք, ես դի տղեկ են և այլն, այտենց բան միասը, լավ տղեկ են, ես ուրեմն էլի եմ կրկնում, իմ համար լավը գիտեք ոնց հայրում, լավ ուվատ չկա, ես չեմ անց այդ մարդկանց անձնական գործին, եթե իրանց օբեկտի դեմը կատարվում ա որևէ բան, իրանք պարտավոր են արձագանքեն, այդ օբեկտի դիմաց չի կատարվում ինչ-որ մեկը փողը հավաքում, երկը հավաքում, մեկը կանգնած անհասկանալի լեզվով յա ալլա գոռալով թուրք կամ արաբ, հայտնի չի ովա, մերկ հայոյում գոռումա։ Եվ իմ համար լավ տղեն, եթե իրանք իրոք եզդի են, գիտեք որնա, այն որ հաշվի առնելով եզդի ազգի դարդը, որ ես եզդի շատ ընկերներ ունեմ, շատ հետևորդներ ունեմ, այդ տղեն պիտի ամենաառաջինը հասնել դրա թևերը ոլորեր պահել, մինչև ոստիկանությունը գան, քանի որ նույն ձև գոռացողները, լահալլա գոռացողները, Եվանրլեն, Ալե Ակբար գոռացողները Լալեշում սպանեցին 500,000 եզդի ժողովրդին, գենոցիդի ենթարկեցին, 72 անգամ գենոցիդի է ենթարկվել եզդիս ժողովրդը այս սրա նման Ալե Ակբար գոռացողների ձեռքով։ Լավ տղեն էին կլներ, որ հաշվի առնելով Քյարամ Սլոյանի հիշատակը պիտի գային սրանց ժամանակին վնաս արձերծեին ու հանձնեին։ Լավ տղեն նա կլիներ, որ կհիշեր Ջահանգիր աղայի, կհիշեր Իսո, Շեխ Իսոյի, Իսաբեկի թարմ և միշտ վառ պահած պատիվը և կգար կվնասազերծեր, այս է լավ տղեն։ Թե չէ լավ տղեն, հա, կարահելի, մարդկանց հետ լավ խոսի, լավ ընդունի, ես իմ, դրանով չի որոշվում։ Իր ազգի կոտորող կարողա հենց էսի նույն տերորիստների ցավով է իմանում, կոտորող է եկե կանգնել, կարողա հատուկ է եկե օբեկտի դեմը գոռում, 500,000 եզդի են ջարդել, բայց այդքան տասիկ չկա։ Հələ հայը թողենք, այդքան եզդի են սպանել, չկա։ Իսկ ըստ ինձ ասած տղվան տվյալների Աղվան Հովսեփյանի Քիփերն են, Աղվան Հովսեփյաննա կրշի, իրանց ա պատկանում նաև Չարբախի արևը, արևիկ սուպերմարկետը նույնպես։ Էնպես որ լավ տղեն իմ համար այս դեպքում ա երևում, որ ինքը կանգնում ա իր հայրենիքի համար, իր ազգի համար, կապ չունի, թեկուզ եզդի։ Էլ սայնց հետո ինչ չգրեք։ Հաջորդ հարցը, ուզում եմ առադառնալ ևս խելահեղ տատիկներ, ասել եմ, չէ, գերգրգռված տատիկներ, շամպայնի շիշը վերցրեք, օգտագործեք, հանգստացեք, գրմեք ինչի Գերմանիայում այդպես գոռացողին բռնում են, հիմարացած տատիկ, հիշի, Գերմանիան այն երկիրը չի, որտեղ թուրքերը ջարդել են բոլորին, Գերմանիան այն երկիրը չի, որտեղ թուրքերը վտանգ են ներկայացնում, իսկ Հայաստանը այն երկիրն է, որ օրական քանի հոգի մահանում է թուրքի ձեռքով, թե ներսում, թե դրսում, թե ներքին թուրքի ձեռքով։ Եղավ, դու դրա համար շամպայնի շիշը վերցրա, պրոտեստները տիր, գնա սպալյայում լմլմ ծնելու, վերջ, էլ տակը չգրես։ Անցնենք հաջորդ դեպքին, որի մասին անպայման պիտի խոսեմ, ուրեմն այն օրվա դպրոցի դեպքից հետո Ձերժինսկու, որը ոնց հասկանում ենք, այդքան էլ չի պատկանում այդ ոչին, բոլոր աշակերտները ցույց էին անում, պահանջում են իրենց ֆիզկուլտի ուսուցչին, եւ այդ երեխան է 13 տարեկան, որ տենց հայտարարություն արել, սա մի քիչ վիճելի է, հելելա Անգելա Մարտկանց, թե հա ինձ բռնա, ինձ ձեռակցես արե, ես չեմ տեսե մի 13 տարեկան երեխա, որ այդ ձև բարձրացանի հասցնի ոստիկան ծնողով, ես տարբեր ձև եմ նայում, չեզոք եմ այդ հարցին, շատ զգուշավոր, բայց կա հիմա մի հատ բան, որի մասին պիտի անպայման խոսեմ, Մուրացանի համար 18 դպրոցում ծնողներից մեկը ահազանգել է, հիստերիա է դրել, թե իմ երեխային զին պատրաստության ուսուցիչը ծեծել է, ես իմ հատ հեքիաթ սեղան աշուրտ տվել վրեն, չհասկացա այդ ձեր տղան ով էր, ես իմ Ջեկի Չանն էր, ինչ էր ինքն էր սեղան աշուրտ տվեց վրեն, բանից պարզվում է պատմություն է եղել այս ձևով, մարդը դրել է Հայաստանի հիմնը, սրա երեխան լրջկված լկտի ապահե,
ուսուցիչը վրան ջղայնացել է, բնականաբար Արցախյանի մասնակցած, այո, ու ասել է, հո դու թուրք չես Հայաստանի հիմնի ժամանակ, ես է կասեի, ավելի բետար կասեի ես, կասեի մամատ ու պապատ թուրքի տակ են, որ դու հիմնի ժամանակ լկտիություն ես անում, շպրտում ես, կռիվ ես սարքում, վազում ես, մի հատ էլ ասենք տվել է, այդ ոնց կլիներ, պա, ձեր երեխան լկտի է, պա, ամբողջ մարմինը կապուտ է, հայ, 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 կցե կացուտակ ծեծել է, ինչ արե, ինչի դու երեխա եք մեծացնում, մենք բոլորս դպրոց ենք գնաց է, հիմա նայենք ասեն, որը դպրոցում ծեծ չեք ուտում կամ չեք ծեծվում կամ կապուտ չեք գալիս տուն, էլ հիշեք, որ մեկը դպրոցից կապուտ չեք է, ոտները արուն, ձեռքերը արուն, խաղացած, այդ ոնց կլինի, խփելա, բա էշա պա է, հիմնի ժամանակ հելը լկտություն արը ստացելա, թե մամա դու էլ ես Թուրքիա գնացող, կարող հետաքրքրվենք տեսնենք, դու ամուսնուց հետ հերթով մենակ-մենակ Թուրքիա եք գնում, ու ասմա տնորենը պաշտպանել է դասխիքը, բա ինչ պետք է անի, բա հիմնի ժամանակ հել է լկտիությունը, արե մի հատ թաթալոշ աստաց, այդ ոնց պետք է լիներ, Թուրքը ասել, լավ արե ասել, թո հիմնի ժամանակ երեխա դաստիրակ եք իրան լկտի ճորտած ճպայի, որ դասատուն է Թուրք չասի, հլը մի բան է դուք եք պոկում, ուրեմն Թուրքը դուք եք, Թուրք չեք է, Թուրքի վիժվածք եք, փոխանակ ձեր երեխայի վրա խոսակ, տարատուն, հանեցի շորերը, վրին կապուտներ, դու այդ զին պատրաստությունը ասում եմ 6-7 8-րդ դասանում, այդ տղեն թողեց, որ լրիվ շորերը հանես կապուտները տեսնես, դերասան, սեղանը շուրտվե, հա, չեմի, կարող անցնելու ցեղեսի այլանդակ փախելա, սեղանը շուրը եկե, իմ դպրոցական տարիքում լիքը այդպիսի բան եղել անձամբ իմ կողմից, բրդել եմ ընկել այմ դասարանցին սեղանի վրա, սեղանները կիսաթուլ էր շարժվում էր, սեղանի ոտքը կոտրվել է, ինչ, խաղացել ենք, ինքն է ինձ աբրդե հաջորդ օրը, ինչ կա որ դրա մեջ, այ քեզ բան, սարքել են բան, վայ երեխային, երեխան էներ, որ մեկը գայք մանումենտի 151 դպրոցը Ռուբեն Սևակի, տենայք մի հատ ջհուդի այլասերված գվաստակ Լևոնի կնգա բարեկամ, ոնց էր աղջիկներին ատում, մազերը պոկում դնում էր տետրի մեջ, թվանշանի տակ Մարիա Մաքսիմովնա, Սատկետա, ջհուդ էսքան, ռուսերի դասատու, տղեկին էր սխալ գրաստարերը, բան էր անում, փոքր ժամանակ, թուղթը ճմրթում էր անու չասեմ, ասում էր կեր, տետրը պոկում կերցնել էր տալիս, մենակ եսու Armenia TV-ի նախկին Տեր Սարգսյան Վահագը այնքան խոսացինք Լևոնի վրով, ինֆարկտ ստացավ, շտապօգնություն եկավ, իհարկե չսատկեց, որ իմանանք այնտենց էր կսատկացնենք, հիստերիկացել էր, օ իմ բարեկամ իմ բան եք ասում, ջհուդ այլասերվածը, երեխեքին մեր դասանի պուճուր էինք, ասում էր չշնչեք, չեն շնչում, մազերը պոկում էր աղջիկներին, թվանշանի տեղը դնում էր տետրի մեջ, ուղարկում էր, այ դրան պետք է կերցնեին, բա դարել եք բան, սրան հակառակ Տիգրանաշենի դպրոցի տնորեն, ուրեմն այլասերվածքին Մարինեա կարծեմ անունը, այ հիմա տեսեք հակառակը, դու Նիկոլի տակ մտած ապրանք ես, Նիկոլի Հրամանն ես անում, դպրոցի վրա դուրս է գրվել 24 միլիոն դրամ փող, դպրոցում սովորում է 10 աշակեր, դպրոցի աստիճաններ հենց հիմա նայեք քանդվում է, 24 միլիոն դրամ ժողովուրդ, ուրեմն ինադու աշակերտներին դպրոցից հեռացնում է, 14 են եղել, հեռացրել թողել է 10, ծնողը գնացել է երեխուն հաստալու, կամերաները անջատած է եղել, իրանք են միացնում, քացով խփել են, բրդել են ծնողին, դուս են գցել, դատական գործ կա, հա, ոստիկանություն են կանչի բան, այ փնթի, այ ոչի, այ Թուրքի տակ մտած, այ Նիկոլի փնթի քորած հետևի եղունգի տակի կեղտ, դու ով ես դարը, որ ծնող բրդես, տեսեք ես չեզոք եմ, ընդե ինչ եմ ասում, ընդե ծնողը գնացել է երեխոն ուտելիք տա, չի թող է, բրդել են տնտեսվարն է, էլ է կացով խփել, էլ է տնտեսվարին ու տնորենին կապ կպած բերեք հրապարակ, բերեք հանձնեք են տգլոր արաբի ձեռը, տեսեք ինչ կանի, այ ոչ, լինա դու եք անում դպրոցից երեխեքին հարում եք, որ Տիգրանաշենը հանձնել, ոնց որ Նիկոլն ասում, հա Տիգրանաշենը պետք տանք, դրա համար է արաբատը գնացել հենց հիմա Թուրքիայում լմլմ ծնում, ու ասմա բանը կոնստրուկտիվ ենք խոսը, ինչ կոնստրուկտիվ, Բայրամովա հենց նոր էլի ասեց, սամանադրությունը փոխեք, դու գնացել եք 3 գումարած 3 նիստին, այս ենսներին պտի որդեղ տնորենը, որդեղ նաև ծնողը պտի հավասարը լին պատիժը, ոչ թե մենակ տնորեններին կամ մենակ ծնողների, սխալը ճիշտից պտի տարբերվի, էստեղ ուսուցիչը ճիշտ արե գորացել, լավ էլ արել է, խփել է, քիչ արել, որ մի հատ է խփել, ես էլ ենք հացուտակ կգցեի ծնողին էլ հետը, թողտանային դատեն, զատո պարշ ճակատ բերդ կնստեի, որ Հայաստանի հիմնի տակ լկտիություն անողներին եմ ծեծե, մոր հետ,
Իսկ ես միսա այլասերված կնի 24 միլիոնի դատական գործը բերեք վրեն։ Դպրոցը տեսել եք աստիճանները լրիվ պոկված է դրսի։ Նկարները խփեք նայեք Տիգրան Աշենի դպրոց։ 24 միլիոն փող տված դպրոցը ընդամենը 10 աշակերտ ունի ժողովուրդ։ 10 աշակերտ, մի հատ, մի սենյականոց տունա պետք է դպրոցին։ 30 քառակուսիանոց մի սենյակում 10 աշակերտը բոլոր դասերը կանեն։ Դպրոցը ստացել է 24 միլիոն, այն 4 երեխուն է հանել է դպրոցից։ Նիկոլի Հրամանն է սանում։ Հələ հայտի չի դու ով ու ինչ ես ու մեզ կգաս։ Թքածուն են բոլորի վրա, բոլորը պատասխան եք տալու, ամպեր եք։ Նիկոլը չի անցնելու այս էտապը, վերջ։ Նորուժը կգա ու ազգային ու կտեսնեք ինչ անելու բոլորի հետ։ Հələ դուք ձեր տակ եք, գլխներիդ գալիքը չգիտեք, գիտեք թե ձեր լովիկն է անցնելու կամ ձեր Նիկոլիկը, հələ ամպեր եք։ Անցնենք հաջորդ հարցին։ Խաչատրյան Գագո, փաստաբանացման վերջ, Խաչատրյան Գագոյին չթողնեք հայրենիքից գնա, վիրահատման կմեռնի։ Արա այդ քանի ուտում եք, սաղը տարող չեք, թույն տղա եք, գողական եք, Քոչյանը լուտը խմրչիցում, ընդեմ վրվը բանանի։ Հենց ընկար բերդ հիստիտի չել ար, են հոգնած են չուրբան, քո ինչ էր, բժշկին որ հանեցիք, են ինչ են, են չարճան էր, ինչ էր, դրա մոտ հայեթում էր քո Սանիկ Մուրադյան Արմենի մոտ, հայեթում էր ցիստիտ բուժելու, բերդը սել ար ցիստիտը ծանցավ, ով ընգնումա բերդ ցիստիտն ու հիվանդությունը բրմա, մինչև էդ լավ տղա են սախսեն, գողական են հետում, ընգնում են բերդ ցիստիտը գալիս ա բոլորի, կմեռնի եթե չհանենք։ Այ քեզ բան, երկիրը թալանել է միլիարդով, միլիարդով բանը, Մոցարտի գործանը առել էր, Սերժենք բռնցրին առանց իրա, ֆրցրեց թե առել էի սուրպրիզ անեի, Ռիտայի ծնունդին նվեր տվեցի, Ռոշենի գործանը առած, Սանդորան առած, ոնց կարա Հայաստանի նման քարտեզի վրա չերևացող երկրի Մաքսային կամ բանը հարկայինի նախարարը առնի աշխարի ամենամեծ, Եվրոպայի ամենամեծ շոկոլատի գործանը Ռոշենը եւ Ավստրիայի Մոցարտը։ Շուն են հաճեցնում, արա։ Ոնց կարա այս փնտի խմբավորումը Հայաստանից վտարել տա Աֆրիկայի 40%-ին տիրապետող, Եվրոպայի 35%-ին տիրապետող օրանժ ընկերությանը, որին պատկանում է Ֆրանսիա, Գերմանիա, եսիմ Նիդերլանդներ, Նիգերիա, Ալժիր եւ այլը մի շարք երկրների թղթեր։ Ովքեր Գերմանիա հիսակ ասեմ, որնա հիշեցնեմ ձեզ, լայկան էտի օրանժը։ Ով լայկա ունի, օրանժա լայկա կապը։ Այ քեզ բան, բոլորը դարել են բան, մեկ ես ուզում եմ անադարնալ մի հոգու և ես, Արմեն Սարգսյան պաշտպանության փոխնախարար, ես սրան հիշում եմ, որ Նիկոլը նոր էր եկել, ես Լալոշին էլի ծանձի ես քյաչալ գլխով եմ Բաղրամյանի պես թլիկ էլի հոֆոֆը խոսացող մլիցում, Սերժենց մլիցում տվեց բանը, ոստիկանապետ, դեմը քյավառում, որ կռիվ եղավ, բերին այդ ով որ կռվել էր, դրա գլուխը կտրին, եսի ոչ մի բան չարեց, կատվի պես 50 միլիցա հետը մնաց քյավառցիկ, բերին այդ մարդու գլուխը դեմը կտրին, ով չի հիշում բացեք նայեք, եթե ուղեղներ է այդ կանա, բերեցին էմ մի տղամարդուն, հայ գլուխ վիզը կտրեցին, կծեցին սրադեն, գլուխը կտրեցին, այս մալը ձեն չանես Նիկոլը բերել է փոխնախարար, անասուն էլ ասում է, բոլոր զովասները ոչ մեկ կապ չունի սամանի հետ, ոչ մեկ կապ չունի տեխնիկական հետ, բոլորը իրանց են սպանել, այ ուլ, այ Լալոշիկ միլիցա, դու չես կարա դառնաս բանը փոխնախարար, ոնց թե կապ չունի, արա երեխեքին տանում, սպանում եք մարդկանց, 18 տարի տանջանքով պահում, մեծացնում են, ինչ գնով են երեխա ասում, տալիս են տանում, սպանում եք, ոչ սամանն է սպանը, ոչ էլ տեխնիկական ինքն իրան են, մեռը բոլորը, բա դու ինչի չես սատկում այդ Լալոշ խոսացող թլիկ ու ծանձի ես այդ եմիշ գլխովը թուրք, հեն բա դու ինչի չսատկար, դու ոստիկանապետ էր, պտի գնայր ձերս խլները գլուխ կտրելը, հլը երկրագնդի որև է ոստիկանապետի դիմաց բերեն գլուխ կտրեն, տեսնեմ էդ ոստիկանապետի ինչ կանի, կկախեմ ոտից հետագայում որ մնա պոստի, իսկ Նիկոլը որպես այլյա սերված սիֆիլիս սապրանք, կեզ բերեց ուրիշ գործի, եվ ես սիֆիլիսն էլ արդեն ասում է այսօր բանը Հայաստանում ապագա չկա, դրա համար մարդիկ դուս են հետում Նիկոլը, արա այ ինչ ասեմ, բազմակի թուրքերի եսիմ մամայի հետ քնելու արդյունք չգիտես հերտելով անի կոլ, բա դու չէիր ասում քանի օր առաջ Մակի բեմից ապագա կա, կա ապագա, դու ոնց ես ասում, երեք ապագա չկա Հայաստանում, դու մի քանի օր առաջ Մակից ասիր ապագա կա, կա ապագա, չէ, ամբողջ կյանքը դրանով եկար, ապագա կա, կա ապագա, ոչխարության, ասում ես Հայաստանում ապագա չկա, բա որ երկրի վարչապետը ասի ապագա չկա, բա մնացածը ի՞նչ պիտի ասեն ժողովուրդը։
Այսքանը մեզ գեղեցիկ Հայաստանից այս պայի դրությամբ, որ կարողանում են իրականում ցույց տալ իրենց լկտի դեմքը։ Ցավով եմ սա ասում, բայց ունեմ մեկ լավ լուր, որը շուտով կասեմ, Հայաստանում կսկսվի ազգային շարժում, սա երևում արդեն հիմքերը, որտեվ ժողովուրդը հոգնել է սրանցից, որը վերջ կդնի այս խփնված, այս այլասերված, այս արվամոլ, սատանիստ, սիֆիլիս եւ մնացած հիվանդությունների հարուցիչ ընտանեկան եւ թիմային աշխատանքի ենթարկված 34 տարվա Հայաստանի ղեկավարությանը եւ նրանց հարակից ուժերը։ Համբերեք շուտով ամեն ինչ կլինի։ Հաղորդման երկրորդ մասում կանրադառնամ միջազգային լուրերին, երրորդ մասում շատ հիանալի վերլուծություն տարածաշրջանի մասին պատմականից մինչ այսօր։ Մնացեք մեզ հետ։ 5 վարկյանից մենք շարունակենք։Հաղորդման երկրորդ բաժնում կանրադառնանք միջազգային լուրերին։ Առաջինը ասեմ ձեզ, որ Ռուսաստանից է լուրերը, որը բավական հաստատում են արդեն բոլորը, նույնպես կորեական միջոցները, լրատվական, որ Կորեայից 12,000 գումարած 2,600 հատուկ ծառայության զինվորներ արդեն մեկնում են Ռուսաստան կռվելու Ուկրաինայի դեմ, որն է բավական մեծ թիվը, ինչի համար, որովհետև 13,600 նոր զորքը որևէ ճակատում, որևէ տարբերություն կարող է տա։ Սրա փոխարեն շատ զարմանալիորեն Գերմանիան Ուկրաինային է տրամադրել մոտարապես 155 մմ-անոց հրթիռներ, տրամաչափի հրթիռներ, արկեր, նռնակներ, 4317 անոթաչու թռչող սարքեր, որոնցից 317-ը դրանք հետախուզող, մնացածը հարվածային անոթաչու թռչող սարքեր, եւ տանկեր, Jaguar, HIMARS եւ մի շարք այլ միջոցներ։ Այսինքն պատերազմը գնալով թեժանում նրա համար, որովհետեւ պետքա թեժանա, որովհետեւ եթե Ռուսաստանը արդեն սարքման միջազգային օրինական մեջը մտցնում Բելարուսին, Ադրբեջանի զորքերն են այնտեղ եւ Կորեայի զորքերն են այնտեղ, բնականաբար ինքը հատուկ անում, թույլ է տալիս, որ արևմտյան ուժերը իրենց բոլոր զորքերը պետք եղավ մտցնեն ներս։ Ինչ վերաբերվում է մնացած հարցին, ասեմ ձեզ, որ Անգլիան հայտարարեց, որ Ռուսաստանի զոհերի քանակ օրականով աճել առաջ օրը մոտ 1000-ը, հիմա դարրել է 1370 միջին հաշվով օրական զոհերի թիվը։ Իսկ ինչ վերաբերվում է մնացած հարցերին, ասեմ ձեզ, որ պատերազմի շատ հետաքրքիր եւ շատ վայրի իրավիճակը տիրելու Ռուսաստանում, քանի որ դեկտեմբերի 1-ին էլի բարձրացնելու են բանկային տոկոսը, սա իհարկե լիա ավելի բետար վիճակով ժողովրդի կյանքի պայմանների վատացմամբ, իսկ ուտսկում արդեն կառավարությունը բացարձակապես բաց հրամայաբան հայտարարեց, որ կարող եք բոլորը փայտի վառարաններ գնել, թեկուզ բազմաբնակարան շենքերով։ Վերջ, աշխարհի առաջի գազ ունեցող պետությունը, նավթ ունեցող, ոսկի, ադամանդ ունեցող, երկաթ ունեցող, նիկել ունեցող եւ մնացած այլ հանածոներից առաջի պետությունը տանվեց արվումա արդեն փետեր են վառելու։ Բրավո։ Հիշում ենք մենք, ինչպես ենք 90-ականներին վառը, ամբողջ տունը սևացել էր, բոլոր նորոգումը սևացել էր, հետո մի քանի տարի հետո, որ եկավ լույսը բանը, մենք նորոգեցինք, ուզում եմ ասեմ, տեսեք Ռուսաստանին հասցրեցի սրան, ամենայն դեպս ասեմ ձեզ, որ Իրկուտսկը փոքր քաղաք չէ, ինքը մարզ կենտրոն է, Իրկուտսկի մարզը հսկայական մարզ է, այնպես որ այս մարզ կենտրոնին փետով արդեն վառելի կտալը, սա արդեն հարցի մյուս կողմն է։ Աշխարհին գազ ծախողը, որ ասում է, վայ, աշխարհը մեզնից չի ուզում, հեսա ցրտից կմեռնեն, իրեն ժողովրդին արդեն փայտի են կապել։ Չզարմանաք, որ շուտով սա անեն նաև Մոսկվայում։ Ինչ ա եղել, որ ինչի չեն կարող անել, որ կյանքը էլի մի օր Էսկոմ կլնեն, մի օր Էնկոմ կլնեն, ինչ ա եղել։ Հաջորդ հարցը ինչի մասին ուզում էի խոսել, սա նաև Պիտերի տրանսպորտի հարցն է, հարգելի պիտերցիներ, հայեր, ես ռուսների հետ կորչում եմ, Պիտերում 50%-ով քչացել է հանրային տրանսպորտի քանակը, որովհետև այս 50%-ը բոլորը օտարերկրյա միգրանտ աշխատողներ էին, այնպես որ ովքեր մեքենա ունեն, լավ, բայց որ մեքենա չունեք, դուք կործեք գնալու ուշ, բացի ծախսերից եւ մնացածից։ Եվ վերջինը, որը Ռուսաստանի մասին եմ ասելու, սա 6500 ռուբլով ստիպել են դասագիրք ծախել ռուսական կրոնի, երկրում ապրող ժողովրդների կրոնի մասին, սա իմ համար ոչ թե լուր է, սա ավելի վախենալու բան է, որը միայն ծախում է մի ընկերություն, որը Valber-ը ստա, արդեն հասկացանք ու ձեր քննակնում փողը։
Հիմա ես կո չեմ անի Վալբերիսի չոք տվեք, քանի որ ժողովրդը սենց տնեց օգտվելու է, օգտվեք ինչքան ուզում եք, բայց հասկացեք, որ երկուսն էլ երկու դեպքում է վատն էլ։ Մի դեպքում Կադիրովին էի օգուտ տալիս, հիմա Պուտինին էի օգուտ տալիս, էլի նույն ձևով։ Ինչևէ, թողնենք նրանց եւ անցնենք 3 գումարած 3 ֆորմատի Թուրքիայում հանդիպմանը։ Հայաստանը գնացել է, այդ հանդիպմանը չի գնացել, միակ միջներից թասիվով երկիր իր հողի հանդեպ տա Վրաստան։ Բացատրեմ ինչի, տեսեք։ Երեք գումարած երեք ֆորմատը դա Կարսի պայմանագրի հաստատումն է։ Իրանը գնացել է, որտեղ Կարսի պայմանագրով Իրանից ոչինչ չեն վերցրել։ Թուրքիան բնականաբար իրեն ձեռը տվել Կարսի պայմանագրով Հայաստանից վերցնել 40,000 քառակուսի կիլոմետր միայն Թուրքիայի համար և 25,000 քառակուսի կիլոմետր Ադրբեջանի համար հայկական հող։ Վրաստանից վերցրել են Արդվինի նահանգի մի մասը 7,000 քառակուսի կիլոմետր։ Ուրեմն վրացին կորցնելով ընդամենը 7,000 քառակուսի կիլոմետր այդ պայմանագրերին, չի գնում։ Ես այլասերված Արաբատ Թուրքի բռնաբարվածը, Նիկոլ բռնաբարված Թուրքի, ես Ռուբին Ռուբինյան Թուրքիայում հետևով 6 տարի կրթություն ստացածի հետ, 500,000 500,000 քառակուսի Թուրքիայի 65%-ը մերնա գնացել են այդ պայմանագիրը վերահաստատելու ռուսի հետ, եւ նույն Մհեր Գրիգորյանը, որը սահմանների հողն է տալի, փող վարչապետ իր թուրք եղբոր հետ, հիմա գնացել է Մոսկվա։ Հարց: Նիկոլը ռուսի շպիոնն է թե չէ։ Միանշանակ ռուսի բոլոր ծրագրերը, որը վերաբերվում է Հայաստանի մասնատմանը վերացմանը, ներկա են ելնում։ Բայց այդքան վատն է, չգնա այդ, բա դու իր հանդեպ Ռոմի ստատուտ ես անել, գնացիր Պուտինին լմլմցրիր եք, արդ Նիկոլ։ Հետո ասում եք, չէ, Նիկոլը արևմտանետ է։ Արևմուտքում Նիկոլի վրա սկի կոշիկ չեմ մաքրի։ Այն մարդը, որ հետևը քորում է, այդ մարդու վրա ոչ մեկ ոչինչ չի անում։ Այնպես որ այս պատմությունը 3 գումարած 3-ը սայն կեղտո ծրագիրն է, որը վերահաստատում է Կարսի պայմանագիրը, ասիկան Հայաստանը ոչինչ շփտի ունենա, այսպես պետք է ապրի, այն հատես ասում են սահմանադրությունը փոխես, ուլը ուզում է փոխի, բայց չի ստացվելու։ Չի ստացվելու սահմանադրության փոխելը նշանակում է հատ-հատ Հայաստանի ցանկացած քաղաքացու իր տան մեջ մորթվելու հրամ։ Պարզա, ձեզ մորթելու են ձեր տան մեջ, այդ է նշանակում։ Այսքանով ավարտում եմ երկրորդ մասը, հաղորդման երրորդ մասին կանրադառնանք միջազգային պատմական և ընդհանուր վերլուծականին, ինչ ա ուզում կատարվի մեր տարածաշրջանում։ Մնացեք մեզ հետ ընդամենը 5 վայրկյանից։Հաղորդման երրորդ բաժնում կանրադառնանք միջազգային վերլուծականին, որը նաև թե պատմական հետընթացուն է, թե կախված այսօրվա Հայաստան հետ։ Խոսքը սկնում է Թուրքիայի և Իրաքի մերձեցման հետ, ինչ օգուտ և ինչ վնաս կա Հայաստանի համար։ Ամենաառաջինը սկսենք նրանից, որ այս պատմությունը դեռ երկար է։ Երկար ժամանակ է հարցակնվում, միշտ Թուրքիան ու Իրաքը իրար հետ ունեցել են խնդիրներ, մեկ-մեկ մերձեցել են, մեկ-մեկ կռվի վիճակում են եղել, ինչու, որտեվ Իրաքը փոքր պետություն չէ, 435,000 քառակուսի կիլոմետր է, և ինքը գտնվում է Եփրատ և Տիգրիս գետի ամբողջ ավազանում, ինքը բավական նշանավոր գետ է գալիս, քան որ պատմության հրամենի նաև մարմարկության բնորաններից մեկն է, որտեղ եղել է ուրուշ Լագաշ և մնացած քաղաքները, Բաբելոնը և ինչպես նաև մայրաքաղաքը Նինվեն, ճիշտ է, դա հայկական հետո դարավ։ Այս ամբողջ տարածաշրջանում Իրաքը որպես պետություն ձևավորվեց բնականաբար երկրորդ համաշխարհայինից հետո, առաջին համաշխարհայինից հետո ներողություն։ Առաջին համաշխարհայինի ժամանակ, որպեսի գերմանական, գերմանա-թուրքական դաշինքը Գերմանիան, Թուրքիան, Իտալիան էին կարողանային հաղթանակ տոնել, իսկ պետք էր, որ նավթը հասներ դեպի Եվրոպա, գերմանացիները մի հերեշավոր ծրագիր բնականաբար ջուդների հետ առաջարկեցին թուրքերին, որ Եփրա Բաղդադից մինչև Բեռլին երկաթգից կցվի, որի վրա պետք է արագ դրվի նավթը և հասնի տեղ։ Եվ հենց այս ծրագրի համար էր, որ թուրքերը արանքը մտցրեցին հայերի եղեռնը, որ իբր հայերին տանելու են աշխատեն երկաթ գծի վրա, բայց իրականում տարան ենտեղ սպանեցին, եղեռնը կատարեցին, եկան տուն արդեն տղամարդ չկար, կանանց ծերերին, երեխաներին սպանեցին, ովքեր մնացել էին դիմադրեցին փոքր տեղերով, կլինի Շատախ, կլինի Շապինգարայ, Հիսար, Զեյթուն, մի խոսքով Վան և մնացած տեղերը։ Համենայն դեպս կատարվեց այն, ինչ որ մենք տեսանք, որը կոչվում է հայկական եղեռն, որի ժամանակ սպանվել են 3 միլիոն հայ։ Ոչ մեկ թող չասի 1.5 միլիոն։ Ջուդի ծրագիր մի արեք։ Ինադու հայերին քչացնում են, իրենց 55,000 մարդը շատացնում են 6 միլիոն, որը լեվա։ Ես սա անընդհատ ասում եմ։
Ինչ կատարվեց, եւ երբ որ արդեն Անգլիան տիրեց Թուրքիային, արդեն Հայաստանի պետությունը եղավ, բռնեցին հայերին, անգլիացիները մինչեւ Կարին ճանապարհը նվիրեցին Հայաստանին, Հայաստանի տարածքը միայն հասել էր 75000 քառակուսի կիլոմետրի, Սևրի պայմանագրով պետք է հասներ 175000-ի, իսկ Վիլսոնի ուղղակի մտածածով պիտի հասներ մոտապես 300-400000-ի. Ես արանք հետո նորից գիտենք արդեն պատմությունը ինչ եղավ, թուրքերը ռուսների հետ միացան, վերացրեցին եւ այլն։ Իրաքան կավ Անգլ, Իրաքը բնականաբար Անգլիայի տիրապետության տակ էր, Ֆրանսիան վերցրեց իր վրա Լիբանանը, Սիրիան, Հորդանանը, Անդր Հորդանանը, այսինքն այսօրվա Իսրայել, Պաղեստին, Հորդանանը եւ Իրաքը վերցրեց Անգլիան։ Հետագայում երկրորդ համաշխարհայինից հետո որ անկախացան այս երկրները կամ այդ ընթացքում անկախացան, բնականաբար նրանց մոտ առաջացավ արաբական վերածննդի շարժումը, որը Թուրքիայի հետ այդքան էլ լավ կապեր չունեն, հատկապես Սադամի հետ։ Սադամին քցելուց հետո, որը հարձակվեց առաջի պայմանի իշներ Սադամի, հարձակում գործեց Քուվեյթի վրա, ինչի որտեղ Իրաքը 435000 քառակուսի կիլոմետրանոց մեծ պետությունն է, բայց ունի ծովապ ընդամենը 58 կիլոմետր։ Պարզա, չէ՞։ Ինչպես ներկայացնում էին ամերիկյան քաղաքական գործիչները, Իրաքը դա մի մեծ սնդուկ է, մի մեծ հարստությամբ սնդուկ է, որ ունի շատ փոքր դուռ, ու այդպես էլ կա, որն էլ Իրաքի դժբախտությունն էր, միշտ այդպես են սարքե։ Հետագայում, որ արդեն Իրաքին կոտորեցին, վերացրեցին, ազգամիջյան կռիվ, քաղաքացիական, ով ուզեց եկավ, ղեկավար, նույնիսկ քրդեր եկան, ղեկավար, քրդական ինքնավարությունը ստեղծվեց, Թուրքիան վերջում Էրդողանը իսկանի օրա գնացել է Իրաքում բանակցությունների։ Ինչն է բանակցությունների հիմնական նպատակը։ Թուրքիան ցանկանում է Իրաքի հետ ունենալ ճանապարհ, երկաթգծային եւ նավահանգստային ճանապարհ, այսինքն արաբները սարքում են մի հատ Grand Fau նավահանգիստ իրաքցիկ ծովի մեջ, Grand Fau, որը վերցնելու է հսկայական քանակությամբ նավերով բեռներ ստանալու, դնելու են գնացքի գծի վրա եւ հանեն Թուրքիայով Կրդստանով դեպի Եվրոպա։ Առաջի հայացքից նայում ես հսկայական ծրագիրը, միայն սրա համար ներդրվել է $17 միլիարդ, տարեկան ունենալու է Իրաքը 4 միլիարդ եկամուտ, 40 միլիոն վագոն բերա դուրս գալու երկրից, սա նշանակում է հզորագույն գործողություն, որին ըստ որոշ տվյալների իբր հարևանները համաձայն։ Բայց եթե մենք վերցնենք հարևաններից ովքերը համաձայն, նայերթով ովքերը համաձայն չեն, ասենք ինչ ա նշանակում նոր ճանապարհները։ Նախ այսօրվա դրությամբ տեսնում ենք, որ միշտ էլ դարերով եղել է պայքար ճանապարհների համար։ Պատմությունը դա պայքար է ճանապարհների, նավահանգստների եւ մնացածի համար։ Այսօրվա դրությամբ մենք քանի ճանապարհ գիտենք անցնող Տրանսկասպյան ծրագիրը չինացիների, որը տենց է չի ստացվում, կա հաջորդ ծրագիրը, որը կոչվում է Հնդկաստանի ծրագիրը, որը ես ներկայացրել եմ, ունի Ադամանդի այսպես վզնոց ծրագիրը, որը կյանքի է կոչվում, ունի Հնդկաստանի ամերիկյան եվրոպական ծրագիրը, որը պետք է Ճապոնիայի, Սինգապուրի, Հնդկաստանի, Իրանի, Հայաստանի, Վրաստանի տարածքով գնա Եվրոպա, որը համարվում է Եվրոպայի եւ Արևմուտքի ամենահաջողված, եւ նրան դնում են, որ սա պիտի լինի, որի մեջ ամատում Զանգեզուրի միջանցքը ինչ են ուզում փչացնեն գործը։ Եվ կա երրորդը մի ճանապարհ, որը ես արդեն ասել եմ, դա Հնդկաստանով գալիս էին դեպի Օման, Օմանի տարածքից մտնում էին Սաուդական Արաբիա եւ գալիս էին Իսրայելով, այն նավահանգիստը, որ առել էին չինացիկ, այդտեղով դուրս էին գալիս Եվրոպա։ Բայց ահա գնաց մի ծրագիր, քանի որ այդ ծրագիրը դեմ էր դուրս գալիս բոլոր այս երեք ծրագրերին, այսինքն փողով Իսրայելը պայթեցրի։ Պարզա, չէ՞։ Գազան պայթեցրին Իսրայելի, ծրագիրը կանգնեց, հենց այդ նավահանգիստը պայթեցրին։ Մնաց երկու ճանապարհ։ Կասպյան ծրագիրը չի աշխատում, որտեղ այդ տարածքի երկրները սանկցիայի մեջ կլինեն Ռուսաստանի հետ առևտրի համար, վերջապես ռուսը չի թողնելու իր քթի տակով ճանապարհ անցնի, ինքը կոպեկ չունենա։ Այս ծրագիրը չկայացավ, մնացել է միակ Հայաստանի ճանապարհը եւ այս նոր ճանապարհը։ Իսկ Հայաստանը այսօր Նիկոլայ Խաչբերյուկների պլան, այդ ծրագիրը զրոյական։ Դա ուղղակի թողում են, որ Նիկոլին ասում են վտվտ այն, որ փուճ ուրերեխը մի հատ բան է նկարում թղթի վրա, կլոր ասում է, տեսեք, բան եմ նկարում, ասում են, հա լավ է, հլը վտվտա, մինչև վերջը տան։ Իրական ծրագիրը սա ինչ անում, տեսեք, քանի որ փորձեց Իրաքի կառավարության հետ մերձանալ, Իրաքի կառավարությունից խնդրեց, որպեսզի նրանք Քրդստանի բանվորական կուսակցությանը շարքից անեն, դրա դիմաց Թուրքիան ստացել է 41 բազա Իրաքի տարածքում հյուսիսում, որ քրդական բանվորական կուսակցությանը հեռացնի։ Սա է պատճառը, որ ամերիկացիները մեջտեղի մասից զորք անել են, քանի որ նոր կռիվ ալնելու Իրաքում
ներքին հանել են, դրել են Քրդստանի բանվորական կուսակցության տարածքում։ Իսկ Իրանը իր հերթին հասկանալով, որ Թուրքիան սա լրիվ Թուրքիայի դեմ է, չէ՞, Իրանը բոլոր ծրագրերից դուրս է մնում։ Իրանն էլ կատարում է իր գործողությունը, քրդերի մի մասին, որոնք Իրանին են հարում, նրանց զինել ամեն ինչով, հաշված Իրաքի Հզբոլահը և հաշված մի շարք կռիվներ, չհաշված, որ ինքը Եվրոպայի հետ հիմա մերձեցել է, քանի որ այս երկուսին դեմ է այս ծրագիրը։ Երրորդ տարբերակը, ամենահետաքրքիր, այս ծրագրին մտել է ինչպես միշտ Կատարը, որը ցանկանում է մտքով ավելի լավ լինի արաբալ լեզու տարածքում ուժեղ երկիր, քան թե Իրանը, որից կախված լինեն, և Էմիրատը, որը խաղում է միջանկյալ խաղ։ Ինքը ցանկանում է, որ Իրանը չտիրի, քանի որ իրենք Օրմուզի նեղուցը, որը կա Սաուդյան Արաբիան, այնտեղ փոքր տարածք ունի վերահսկող և Բենդեր Աբաս նավահանգստով։ Այս տարածքում իրենք իրար մրցակից են, և վերջապես Էմիրատները այնքան փոքր երկիր է, որ եթե հանկարծակի, ուղղակի անգլիական թևը թեթև վերանա, իսկ դա անում են արևմուտքը ցանկացած տեղում ժամանակ գեղեցիկ ծաղկուն երկրները վերածում են ավերակի, ոնց որ Իրաքը վերածին, ոնց որ Լիբիան վերածին, ոնց որ Ուկրաինան վերածին, ոնց որ Ռուսաստանը վերածվավ և մի շարք երկրներ, միանգամից Էմիրատներից կմնա այն ամենաքիչը։ Վարկյաններ է պետք, որովհետև Իրաքի զինված, Իրանի զինված ուժերը Էմիրատների բնակչության բուն արաբների թվականակի չափ է։ Էմիրատների բնակչությունը 680,000 բուն տեղի բնակչություն, արաբները, մնացածը բոլորը երկվոր աշխատող են, իսկ Իրանի բանակը զարմանալիորեն 680,000, պարզ է, չէ, դրա համար հիմա Էմիրատները փորձում է երկաթի խաղալ, Կատարը, որը ամենաառնետն է, ու Թուրքիան այնտեղ բազան ու փորձում է թեթև անկախություն խաղալ, որ Իրանն էլ հասկացավ, որ իրեն դուր չեկավ, չնայած որ Կատարը ուզում էին Էմիրատն ու Սաուդյան Արաբիան գրավեն, պարսիկները օգնության հասան առաջին։ Այս ծրագիրը ինչով է վնասակար հայկական ծրագրին, քանի որ Էրդողանը տեսնելով, որ իրենց ասած Զանգեզուրի միջանցքը չի լինում, սա չի լինում, նա չի լինում, իրենք փորձում են երրորդ ճանապարհ հաստատել և քրդերին տրամադրում են նաև արաբաների դեմ, Իսրայելի դեմ, ասելով, որ դուք պիտի մեր հետ լինեք, մենք Իսրայելին կխեղճացնենք, այս ճանապարհը կլինի։ Բայց եթե չեք մոռանում, ես ասում եմ, որ Իսրայելը վաղուց էր հայտարարել, իբր քրդերը մեր եղբայր ազգերն են, և նրանց ամեն երեխայի անունով 9000 բանկը փող ունի։ Արանքը դուրս է գալիս, որ քրդական 3-4 խմբեր, ամեն մեկը աշխատում է երկրի շահի համար։ Մեկը Ֆրանսիայի շահի համար, քրդական մի ջոկատը մյուսը ամերիկյան շահի համար, մի մասը Քրդստանի ինքնավարության այս մի կեսը արդեն կիսվել են իրար մեջ Թուրքի համար, այն մի կեսը Իրանի համար, և մնացածը բոլորը իրար հետ չգիտեն ում համար։ Բնականաբար, այս դեպքում, որ ասում են քրդերի կյանքում պետություն չեն ունենա, սա պարզություն է։ Հիմա ինչ են որոշել անել այս ծրագրում։ Թուրքերը որոշում են այդ սարքել, Իրաքը փողը տրելա, բայց այստեղ մի ամենամեծ խնդիր է կա, որին բախվելա Իրաքը դեռ վաղուց, իր անկախության օրից, սա ծովափի նեղությունն է։ Իսկ այդ ծովափում, հասկանալով, որ իր երկրի հանդեպ ինքն է վերահսկում ամբողջ այդ ծովափը, ավելի լավ պարսի ծոցի այդ փոքր մասը, ինքը ավելի շատ ծով ունի, դա Քուվեյթն է, իսկ Քուվեյթը հասկանալով այս ծրագիրը, ունենալով նաև արևմուտքի բացարձակ աջակցությունը իր անհաջողությունից հետո առաջին, դարավ լրիվ արևմուտքի տակի երկիր։ Ինքը սարքմա մի հզորագույն նավահանգիստ տարածաշրջանում, որով ինքը ունի ալտերնատիվ, աղբեր ջան, ուզում եք այդ ծրագրին, եկեք, ինձ փողը տվեք իմ նավահանգստով, դրեք, ես ցամաքը կբացեմ, ցամաքով կխփեք, կտանեք Իրաք, իրարքով կտանեք Թուրքիա, ինչ կանեք, ինչ չեք անի։ Թուրքիան ինչի ազում է ծրագիրը բացի, առաջին ինքը ցանկանում է, որ Թուրքիայի բուն հայկական հողերը մի քիչ աշխուժանան, որովհետև հայկական հողերով ինքը ապրող չունի, հայերն են մնացել, թուրք ապրող չունի, 250,000 աշխատատեղ կստեղծի, ընտանիքով կլինեն 1,250,000 թուրք կգա, բայց սա չի սպասվում, իսկ Քուվեյթից Իրաքը գնել չի ցանկանում, որովհետև հանգարցակի, եթե Քուվեյթի այդ նավահանգստից Իրաքը փորձեց գնել, դուրս է գալիս, որ ինքը այդ հսկայական ճանապարհը սարքում է ու աշխատում է մոտավորապես 2 միլիարդ փող։ Այսինքն 17 միլիարդ տնում է, 2 միլիարդ աշխատում է։ Էլի քիչ չի, բայց լինում է, որ ինքը լրիվ անկախություն ձեռք չի բերում։ Այսինքն այս քաղաքականության հիմքը ինչ է, Իրաքը կարող է լինի զիջի տարածքի հաշտեսնող երկիր, բայց չզիջելու դեպքում դառնա տարածքի կռվախնձոր միշտ։ Եվ չմոռանանք, որ այստեղ արդեն արտահայտվել են սրան դեմ Հզբոլահի ուժերը, պարսկական, Իրաքի Հզբոլան,
Սիրիայի Հեզբոլան եւ մի շարք ուժեր, քանի որ երկու տարբերակ են խաղում։ Փաստորեն այս տարածքում դուրս է գալիս բոլորը բոլորի դեմ։ Այս դեպքում պատերազմ կլինի թե չէ, միանշանակ, եթե բոլորը բոլորի դեմ է։ Իսկ ինչ կբերի ընթացքում այս խաղը Թուրքիային հաղթանակ, թե ժամանակավոր ինչ-որ շեղում։ Ինձ թվում է, 42 բազա ունեցող երկիրը, եթե ամեն մի բազան, թեկուզ բազա ասելով, մի հասկացեք 500-700 զինվոր, ամեն բազան հասկացեք մոտ 80-100 զինվոր, լավ, մի հատ ինչ-որ վաշտի կետ, հա, 4000-5000 զինվոր ունեցող ու այստեղ որ հարցակումը կռիվը սկսեց, որ հեսա քրդերը կսկսեմ, բնականաբար, դուք պատյասնեք ինչի կներքաշի Թուրքիային։ Այո, իսկ ինչ է Էրդողանում։ Ինքը Էրդողանանում, որտեղ ինքը իր փողը առել է, ինքը իր ծերությունը առել է, հիմա փորձում է ամբիցիոզ ծրագրերի մեջ քաշել ուրիշներին, որպեսզի կարողանա պատմության մեջ մտնի իբր մշտապես պայքարող վերջին 70-80 տարվա Թուրք երկրների ղեկավարներից, որ Թուրքիան մեծացնի։ Էրդողանի գալուց Թուրքիան ընկավ բոլոր պատերազմների մեջ, ել չեմ ասում տնտեսական վիճակը, եւ վերջապես չմոռանանք, որ Թուրքիան ջուր չունի, իսկ Իրաքն ու Թուրքիան միշտ ջրի համար կռվել են, քանի որ Թուրքիան Եփրատի վերին հատվածում Հայաստանում սարքել է ջրամբարտակներ, որ ջուրը հերիքացնի, ինքը պետք է զիջի ոչ միայն քրդական հարցով, որ Իրաքը զիջեց, այլ նաեւ ջրով Իրաքը սպասումա ջրին, մինչեւ ջուրը չտաս, բուն ծրագրին չես միանա։ Վերջակետ դնեմ, որ սա ինք դիրենով ոչ թե ուտոպիստական ծրագիր է, սա լավ կլինի այն դեպքում, երբ որ տարածքի ամբիցիոզ ղեկավարները հիմնականում Էրդողանը եւ մյուսները ա համաձայնեսնեն բոլորի հետ եւ բոլորին ընդպես անեն, օգտվեն ոչ թե միայն շրջափակեն Իրանը, շրջանցեն, որ անցնի Իրաքով, Իրանը ոչինչ չստանա, անցնի Բաքվով, որ ռուսը ոչինչ չստանա, բնականաբար Իրանն ու ռուսը ինչքան էլ Թուրքիի հետ ինչ-որ տալ առնելիք ունեն, հասկանում են, որ իրենք ծրագրից դուրս են մնում։ Դրա համար է բոլորը դրել են հենց Հայաստանով անցնողի վրա, բնականաբար Ռուսաստանը փող չի ստանա, արևմուտքն է դրել։ Այսօրվա դրությամբ ամենաուժեղ ծրագիրը մնում է հյուսիսարավ Հայաստանի ճանապարհը, դեռ ամբողջ մերձավոր արևելքում։ Տեսակ Իսրայելը ոնց էր անիծեցին ճանապարհի համար։ Հիմա հասկացաք, ինչու՞ նա պատերազմները եւ ինչու՞ նա քաղաքական խոհեմությունը։ Մեզ պետք է խոհեմ ղեկավար, որը կարողանա մեր տարածաշրջանի 30 երկրի մեջ գոնե ասել եմ բոլոր հակասությունները միշտ մի կոշիկի տեղալնում, ոտը դնի ու կանգնի այդտեղ։ Այսքանով ավարտում եմ վերլուծականը, մաղթում եմ ձեզ լավոր, խնդրում եմ իմ հետ կրկնեք խոսքերը, որտեղ էս խոսքերը ուժ ունեն։ Մահ հայազգի թշնամիներին, անկախ նրանց ներքին թե արտաքին, մահ ամալեկների թշնամիներին, հաջորդ տարին Արցախում, հաջորդ տարին Նախիջևանում, հաջորդ տարին Գանձակում, հաջորդ տարին Բագարանում, հաջորդ տարին Կարսում, հաջորդ տարին Մուշում, հաջորդ տարին Վանում, հաջորդ տարին Կարինում, հաջորդ տարին Կիլիկիայում, հաջորդ տարին Անգորայում եւ հաջորդ տարին Պորսում։ Ամեն։ Հիշեք, վերև Աստված կա, բոլորին արժանին հասցնելու է։ Սա ի՞նչ է։